Այդ հարցս ուղում եմ ձեզ, այն վերաբերում է 4-րդ հանրապետության ստեղծման շուրջ տեղ ունեցող խոսակցությանը, որ իր բնույթով իհարկե գովելի է, հնչում են կողմ դեմ դիրքորոշումներ, բայց խոսակցությունը տեղ է ունենում։ Ես դիտեցի քաղաքական ժողովում ձեր հայտարարության տեսանյութը, որտեղ դուք ինքներդ էլ նկարագրում եք, որ 2018 թվականից հետո, երբ որ այդ միտքը առաջարկվել է, դուք այլ դիրքորոշում եք ունեցել, բայց այն իրողությունը, որում հիմա ենք մենք, այն պետությունը, որտեղ որ ապրում ենք, այլ իրողություն է։ Ես կցանկանայի, որպեսզի այդ կարևոր խոսակցությունը մենք տեղափոխեինք այս հարթակտ և օգտվելով առիթից, խնդրում եմ ձեզ այս զրույցը կազմակերպել նաև խորհրդարանում, այսինքն հիմա որպեսզի այն տեղի ունենա։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, համեցեք, պարոն վարչապետ։ Շնորհակալ եմ Տիկին Ղազարյան հարցի համար, և նախ ուզում եմ պարզաբանել ընդհանրապես այդ խոսույթը որտեղից է առաջացել, գոնե իմ իմացության շրջանակներում այդ հանրապետությունների թվագրումը, դա ըստ էության գոնե ինձ հայտնի է Ֆրանսիայի օրինակով, և ըստ էության, երբ որ թվագրվում է սահմանադրությունները, առաջին հանրապետությունները առաջին, երկրորդ, երրորդ, չորրորդ, հինգերորդ Ֆրանսիայի դեպքում մեծ հաշվով նկատի է ունենում սահմանադրության փոփոխությունը կամ սահմանադրական օրենքի և կարգի փոփոխությունը, և ես ուզում եմ, որ մենք շփոթություն չառաջացնենք, այսինքն խոսքը այն համատեքստում, որ խոսել ենք, այս տրամաբանության մասին է, որովհետև շատերը մտածում են, թե ինչ-որ բան պետք է ջնջել, ինչ-որ մի բան պետք է ստեղծել, եթե այսպես է, միայն հայեցակարգային գաղափարախոսական իմաստով։ Ինչ վերաբերվում է, և այս առումով ես 4-րդ հանրապետություն ասելով ինչ նկատի ունեմ։ Նկատի ունեմ ներքին իմաստով, նկատի ունեմ ընդունված նոր սահմանադրություն, ոչ թե սահմանադրության փոփոխություն, որը ընդունվել է ժողովրդի կողմից, և բոլորը մարդիկ ընդունում են, նույնիսկ նրանք, ովքեր դեմ են քվեարկել, ընդունում են, որ մեծամասնությունը կողմ է քվեարկել, և ես չեմ նույնիսկ քննարկի այն հարցը, որ ասում են, որ իշխանությունը պատրաստվում է կեղծիք հանել, սահմանադրական հանրաքվե կեղծել և այլն։ Ես 2 օր առաջ մի լսարանում հանդիպում էի, և ասում էի, որ նախ մեր կառավարման օրոք Հայաստանում ոչ մի ընտրակեղծիք տեղի չունեցել, ոչ մի մակարդակում, և անկեղծ եթե ասեմ, որ եթե նույնիսկ մենք դա չի կարող տեղի ունենալ ընդհանրապես, բայց ես նույնիսկ մեր կառավարության օրոք, մեր կառավարման օրոք ինչ-որ մեկը խնդիր դնի ընտրություն կեղծել, ես գրեթե համոզված եմ, որ նույնիսկ մենք չենք կարողանա դա անել նման բան որոշելու դեպքում։ Ես իսկապես եմ ասում, չգիտեմ ինչ կարող ծիծաղել ինչում, և այս առումով կարևոր ինստիտուցիոնալ են հարաբերությունները, որ տեղի ունեն տեղի, և այս գիտակցության բերումով կառավարության, և համոզված եմ նաև խորհրդարանական մեծամասնության գլխում նույնիսկ այդպիսի միտք չի ծագի։ Բայց նաև եթե արձագանքեք, ես նաև արտաքին համատեքստին կանդրադառնամ։ Արձագանք։ Պան վարչապետ, ես կխնդրեի, որպեսզի դուք արձագանքի ժամանակ խոսեք նաև վերաբրենդավորումից, և արդյոք նկարագրեք, թե այս գործընթացում դուք պետական խորհրդանիշների փոփոխություն տեսնում եք, թե չէ, որովհետև այդ տեսանյութում դուք խոսեցիք նաև վերաբրենդավորման կարևորության մասին, որը հանրության մոտ որոշ հարցեր առաջացրեց այն ամենայնիշնական։ Դե գիտեք, վերաբրենդավորումը ասելով ես այն 4-րդը նկատի ունեի, որովհետև գիտեք, մենք հիմա ասում ենք 3-րդ հանրապետություն նկատի ունենալով խորհրդային հայկական ԽՍՀ-ն, 2-րդ հանրապետություն և առաջին հանրապետությունը, ակնհայտորեն առաջին հանրապետություն, մնացած ամեն ինչը, ես եթե անկեղծ ասեմ, մենք կառավարությունը և կառավարող քաղաքական ուժը
չունի փաթեթ սեղանին դնելու, ասի, որ մենք ես ենք առաջարկում, եւ դա վատ չի, դա ընդհակառակը լավ է, որովհետեւ կարծում եմ, որ նախ հանրության մեջ պետք է տեղի ունենա քննարկում, թե ես ինչի մասին է, ինչի համար է, ինչ է, որովհետեւ դրա հետ էլ կապված շատ մեծ քննարկումներ, նույնիսկ շփոթություններ կան։ Բայց ես կարևոր եմ համարում, որ նախ խոսակցությունը տեղի ունենա, ըմբռնում ձևավորվի, որ դա կարևոր է եւ դա պետք է անել, հետո նոր անցնել կոնկրետ բովանդակությանը, եւ ես ընդամենը կարող եմ հետեւյալ ասել, ինչը նաեւ ասել եմ, որովհետեւ ավանդույթ կա, որ փորձ է արվում սահմանադրություններով հարմարեցնել կամ գործող կառավարությանը, կամ գործող կառավարության գործող ղեկավարին, կամ գործող կառավարող թիմին մեր մտադրությունները այդպիսին չեն և չեն կարող լինել, որովհետև դրա անհրաժեշտությունը ուղղակի չկա։ Շնորհակալություն։ Ու հետագա պարզ էր շատ կարճ է հարց պատասխանը, պարզ էր, որ շատ մակերեսային պատասխանեցի, բայց համոզված եմ 44 արդեն հարցերի մեջ անպայման կհնչեն, առիթ կունենամ կանդրադառնալու։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։